Եվ Պետրոսյան ելույթը հորդորում եմ ուշադիր լսել եւ լսեմ բոլորը, որովհետեւ Գևոր Պետրոսյան ելույթի մեջ չկար ոչ վիրավորանք, ոչ զարպարտություն, ոչ մի բան ընդհանրը։ Ես հասկանում եմ, որ ԲՀԿ-ն արդեն ինչ որ փոցուեք պարզաբանումներ անել ասում։ Ուրեմն ոչ մի հաշիվներ մաքրել, պարզաբանումներ, մի եկեք սենց անենք։ Ես հասկանում եմ, լրատվամիջոցներին պետք է որոշակի սենսացիոն, ինչ որ ես փոցում եմ։ Ներսոտ։ Շորտսենս բաներ, չէ՞, պետքա, չէ՞ ձեզ։ Ոչ։ Բոլորն էլ մարդ են, բոլորն էլ լարվեց իրավիճակը, կրկին անգամ կրկնեմ, սադրանք էր, իհարկե լարվեց։ Եվ կարծում եմ, որ այս իրավիճակը չեմ կարա անվանեմ բնական ունե, սակայն ոչ մի, չգիտեմ, ողբերգություն չկա, պետ չեմ անգալ սենսացիա այնտեղ, որտեղ նա չկա։ Ես Գևոր Պետրոսյանի ելույթը գնահատում եմ օբյեկտիվ և խնդրում եմ, հորդորում եմ հարգելի լրագրող ջան, մի անգամ ուշադիր, շատ ուշադիր լսեք եւ մի փնտրեք այն, ինչ չկա, որովհետեւ այն, ինչ չկա, երբ որ փնտրում են եւ այսպիսի իրավիճակ է ստեղծում, մենք տեսնում ենք, թե ինչի է դա բերում։ Շնորհակալություն։ Ո՞վ է ստացում բանը։